պարոն Թոխյան, հարգելի հավաքանու անդամներ։ Ինչպես տեսակ, մենք հատկապես ես իմ ելույթը սկսեցի շատ բարի դրացիական տոնով եւ շեշտադրումներով, բայց ցավոք սրտի եւ մեր մյուս գործընկերները նույնպես, այդ թվում նաեւ որոշ ընդդիմադիր գործընկերներ, բայց ցավոք սրտի Պավել Մարությանի ելույթը ստիպում է մի փոքր այլ ոճի մեջ մտնել եւ անդրադառնալ իր մի քանի ասացների։ Երբ որ խոսվում է հեղափոխության արժեքներից եւ հեղափոխությունից, ես գնում եմ նախորդ տարի այս օրերին եւ ուզում հիշել հակահեղափոխություն անել։ Շենքեր էին գրավում, ազգային ժողովի նախագահին էին փորձում սպանել, падգամավորներին էին հետապնդում։ Այսինքն երբ որ հակահեղափոխություն էր, որտեղ էր հեղափոխական Երևանի քաղաքապետը։ Աշխատասենյակում դիմակով փակված, որտեղ էր ինքը, թե կուսակցությունից դուրս գալու դիմում գրելով էր զբաղված։ Կներեք, այդ հեղափոխության արժեք բառը անընդհատ օգտագործելով, հեղափոխության արժեքի պահպանող չեն դառնում։ Կոռուպցիայից է խոսվում, պարգևավճարներ, որ գաղտնի պարգևավճար են տվել, գաղտնի, ոչ գաղտնի, ինչ կապ ունի։ Եթե պրեմիան կամ պարգևավճարը կոռուպցիա է, այստեղ չտայք այդ պարգևավճարը 2 տարի տվել եք։ Ինչ եք տալիս։ Այսինքն այստեղ կոռուպցիա չի, կառավարությունը կոռուպցիա է։ Կամ երբ որ խոսվում է զանգերի մասին, պաշտոնյաների կողմից ինչ որ հողերի, տարածքների հետ կապված, պետք է անուններ տրվի, այդ ասելով չի։ Ոչ մի անգամ մեր խմբակցության նիստի ժամանակ կամ որևէ առանձնազրույցի ժամանակ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը մեզ չի ասել, վայ իշխանական ձեր այս թիմակիցը կամ մեր թիմակիցը զանգելա եւ սենց հարցով խնդրում է որ ընդառաջենք օրենքից դուրս կամ չգիտեմ ինչ։ Անուններ պետք է տալ։ Բայց 3 տարի ասեիք մեզ այդ մասին, մենք էլ միջոցներ ձեռնարկենք։ Կամ այդ տրամաբանության որ գնանք այս շենքում էլ եւ այս շենքի ենթակա հիմնարկներում մարդիկ են աշխատում, ովքեր որ մերձավոր կապեր ունեն պարոն Մարությանի հետ։ Ես չեմ ուզում անձնավորեմ, բայց ստիպված եմ այս ամեն ինչը ասել։ Չգիտեմ, բնակարանի պրառաբը եւ էլի աշխատակիցներ, այդ մարդկանց գույքային վիճակը, որ հիմա նայենք, ազատման դիմում է գրե, չէ՞։ Ուր է հիմա։ Այդ ինչի՞ տենց շուտ դուրս եկավ աշխատանքից։ Կարող է երկրում էլ չի արդեն, հիմա դեպի պետքա պարզել այդ ամեն ինչը։ Եվ այլ մերձավոր ազգականներ, ովքեր որ կարևոր հիմնարկներ են, պրեմիաներից ենք խոսում, աղբանության հիմնարկումը 2 տարի պրեմիա են լափում, կներեք արտահայտությանս համար, այդ ինչի՞ չեք բռնում, միջև ես փաստերը չբերեցի, որևէ ընթացք չստացավ։ Ու միջև այսօր այդ մարդիկ աշխատում են այդտեղ։ Այդտեղ նորմալ է դա, այսինքն, հա, դա չի նկատվում, չի ուզում խոսվի դրա մասին։ Կամ երբ որ խոսվում է իմ քայլը դաշինք ԿՊ այդ բառախաղի հետ կապված եւ ԿՊ-ն անունը հայտնի չէր դրա համար 18 թվականին այդ անունով չմասնակցեցին։ Այս համար այդ անունով մասնակցեցինք 53% հավաքեցինք։ Այսինքն այն ժամանակ որ այդ անունով մասնակցենք 83% չենք ստանալու, 8% էինք ստանալու։ Այդ ինչ քաղաքական դրամաբանություն է։ Եվ ես ուրախ եմ որ պարոն Մարությանը վերջապես քաղաքական հայտ ներկայացրեց, իմ կարծիքով իհարկե ձախողված հայտ էր դա, եւ երևի սկիզբն ու ավարտը կարող է լինի միաժամանակ։ Բայց այս ամեն ինչը ես կարծում եմ որ չպետք է ասվեր, որովհետեւ մեր տոնայնությունը եւ մեր դիրքորոշումները լրիվ այլ տոնի մեջ էին եւ այլ նպատակին հետապնդում։ Հետո ստեղ գործընկերներ ունենք, ովքեր ինչ որ հետապնդումներից են խոսում, ճնշումներից են խոսում, ժողովրդավարությունը ինչ որ ներկայացնում են, ինչ որ ժողովրդավարությունից են խոսում, այսինքն ու այս process-ը ներկայացնում են հակաժողովրդավարական ԿՊ-ն էլ իբր թե բանը ՀՀԿ-յա դարալ։ ԿՊ-ն որ ՀՀԿ դառնար, այս անվստահության նիստը չէր լինի, ով որ պետք էր շենքից վաղուց դուրս կգար։ Դա լավ իմացեք։ Եվ այդ համատությունը, որ ՀՀԿ եք դառնում, այդ մարդը, որ ստեղ եկել է ասում են ինձ ճնշում են։ 6 ամիս առաջ ինչ նամակ է գրում ասում է ես պատրաստ եմ ԿՊ մտնեմ, բայց ինձ անցողիկ տեղում падգամավորի մանդատ տվեք։ Հիմա ես չեմ սիրում ես անձնական խոսակցությունը հրապարակեմ էլի, բայց երբ որ ֆրակցիայի նիստի քննարկումը դուրս է հանվում կամ առանձնազրույցը դուրս է հանվում, ինչ կարող է չհատնել պետք է հրապարակենք, որ տանից մարդ չկարողանա դուրս գա դրանից հետո։ Այսինքն պետք է մի քիչ սահման ունենալ էլի տանը ինչից առաջ։ Այսինքն 6 ամիս առաջ ԿՊ-ն ՀՀԿ էր, ՀՀԿ չէր,
Հենց իրան տեղ չտվեցին ազգային ժողովի ցուցակում անցողիկ, բարձվեց ԿՊ-ն ՀԿ-յա։ Շատ ասելիք կա պրոստը։ Ավտոբուսների հետ կապված։ Այդ ավտոբուսների նիստի պատմությունը, Ժողովուրդ ջան, եղել է քաղաքապետ Ավագյանի եւ քաղաքապետ Կուսակցություն խզումից հետո։ Եվ դա եղել է դրա հետևանք։ Որովհետեւ երբ որ քաղաքական կապը խզում ես, աշխատանքային կապը խզում ես, չես ուզում համագործակցես եւ բերում ես անհամաձայնությունների թե կառավարության հետ, թե Ավագյանու հետ, բա մեր ֆրակցիայի մեծ մասն էլ իշխող ֆրակցիայի անդամ, իշխող ուժի անդամ է, կուսակցության անդամ է, բա մենք մեր կառավարության գործընկերների հետ շփվում ենք եւ ասում են, որ խնդիր կա այդ նախագծի հետ, այդ մոդելի ավտոբուսի մեջ եւ պետք չի դա ընդունել, որովհետեւ կա ավելի լավ տարբերակը, որը կլինի մի քիչ ավելի ուշ, բայց դե PR-ը երևի ավելի կարեւոր էր այդ բային, այդ ծանր վիճակում եւ որևէ բանի մեջ չխառնվել, պարզապես ավտոբուսի ֆոնին երևալ ինքը տենց սրտիկների լայքերի ներքո, ինչպես պարոն Խաչակյանը ճիշտ նկատեց, այնց ավելի կոմֆորտ է։ Ես չէի ուզում անձնավորված տանել, բայց այլ ելք պարզապես չթողեցին։ Ես ամեն դեպքում ուզում եմ էլի պարոն Մարությանին շնորհակալություն հայտնել իր կատարած աշխատանքի համար, ամենայն անկեղծությամբ որևէ հեգնանք չկա, որևէ հեգնանք։ Ռեյտինգից են խոսում, այսինքն որևէ մեկին թվում է մենք այդքան միամիտ ենք չենք հասկանում, որ պրոցեսը սկսենք մեր ռեյտինգի վրա կարող է ազդի։ Այսինքն որևէ մեկին թվում է մեր նպատակը միշտ բարձր ռեյտինգ ունենալն է, սա ծանր որոշում է եղել, բայց սա անհրաժեշտ է, որովհետև այդ ելույթը, որ եղավ քիչ առաջ, դրանից հետո ուղղակի աշխատել չի լինելու եւ միջև էլ արդեն աշխատել չէր լինում։ Էլի պաշտոնյաներ են եղել, ովքեր հեղափոխությունից հետո լքել են իշխանությունը եւ սկսել են քաղաքականությամբ զբաղվել, հա, ու ձախողվել են, հա, օրինակ ԱԱԾ նախկին տնօրեն ունեին, ով որ տենց ասեց կանգար, ինչ որ տենց բաներ ասեց, հետո հիմա տենց որ ու կանգառում ինչ որ սպասում է, չգիտեմ ինչին։ Նման ճակատագիր ես չեմ ուզում որ սպասվի եւ ես հույս ունեմ որ պարոն Մարությանը կվերարժևորի իր հետագա քայլերը եւ այն ուղղությունը, որով որ կգնա։ Ինչ ասեմ։ Դե արդեն պարոն Խաչակյանն ասեց, այո, ես էլ կարող եմ կրկնել, որ կինը շատ հաճախ միջամտում է, դա չեմ ուզում ես այդպես բաներ ասեմ, բայց որ չեմ ասի, ասվեց արդեն։ Ամոթալի են համարում այս որոշումը։ Սա ես մի կողմից մտածում էի, լավ արդյոք պարոն Մարությանը այն քաղաքապետ, միակ քաղաքապետն է, այդքան վատ քաղաքապետ է, որ հենց ինքը պետք է անվստահությունով գնա։ Ոչ, ինքը ամենավատ քաղաքապետը չի, որ պետք է անվստահությունով գնա, որովհետև մինչև իր կառավարելը, այս քաղաքը ունեցել է քաղաքապետեր ու գիտենք այս քաղաքի գլխին ինչ են բերել։ Բայց իրանց անվստահություն չի հայտնվել, որտեղ այստեղ նստած մարդիկ օգտվել են այդ բարքերից։ Մենք դրա մեջ չկանք։ Եվ սա հենց խոսում է մեր իշխանության, մեր կուսակցության այդ հեղափոխության արժեքները, որ այդքան ասում, հենց դրա մասին, որովհետև այս ճանապարհով համայնքի ղեկավար փոխելը դա համ օրինական է, համ ժողովրդավարական է։ Իսկ նախընտրական ծրագրերի մասով իրականում այդ նախընտրական ծրագրերը եղել են դեռևս 2017 թվականին ելք դաշինքի նախընտրական ծրագրերը, որոնք որ այո հետո փոխանցվել են Իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրում են գրվել։ Այսինքն այդ Իմ քայլը դաշինքն էլ որ ասվում է, որ անձեր են եղել, մեծ մասը կուսակցական չի եղել, որ քաղ պայմանագիրը չորոշեր Իմ քայլը դաշինքով է մասնակցելու, մենակ ԿՊ-ով մասնակցել, մարդիկ այդտեղ լինելու էին, թե չէ։ Այսինքն քաղ պայմանագիրը որ չորոշեր որ Իմ քայլը դաշինք պետք է լինի, կլիներ այդ դաշինքը ու կհավաքեր 83% ձայն։ Այսինքն սպարս բանը մենք ինչ ենք մանիպուլացնում։ Ես վստահ եմ, որ այս որոշումը ճիշտ է, կամ մի բան էլ հիշեցի։ Պարբերաբար խոսել ենք քաղաքապետարանում չարաշահումների վատ կառավարման մասին։ Մեր գործընկերներից մեկին սպամացին դանակահարեցին, փորձում էին սպանել, որովհետև այդ մարդը
բարձրաձայնում էր ստեղ եղած խնդիրների մասին եւ քաղաքապետարանը 3 տարի որևէ բան չէր արել այդ խնդիրը լուծելու համար։ Ու ստիպված այդ մարդը ինքը այդ նախագիծը բերեց ստեղ, որ անցկացնի եւ մահափորձի արժանացավ։ Ցավոք սրտի, բարեբախտաբար ներողություն։ Բարեբախտաբար մեր գործընկերը մեզ հետ այսօր, բայց միջև այսօր այդ ուղղությամբ ինչ է արվել մեծ հաշվով։ Օգոստոս ամսին այդ դեպքը եղավ, միջև այսօր քաղաքապետարանը որևէ պաշտոնյա պատժվել է այդ տարածի համար։ Ոչ մեկ չի պատժվել։ Ոչ մեկ աշխատանքից չի հեռացվել իր անգործության համար։ Ոչ մեկ աշխատանքից չի հեռացվել շահերի բախմամբ պայմանագրեր կնքելու համար։ Շահերի բախմամբ իր կուսակցին անհատույց տարածք տրամադրելու համար։ Եվ բազմաթիվ այսպիսի դեպքեր։ Այսինքն կամք չի եղել բարեփոխումներ անելու, եղել է PR-ի համար ինչ-որ բաներ եւ եղել է իմիտացիա։ 3 տարի, այո, բաները արվել են, դա էլ պետք է խոստովանել, այո, արվել են բազմաթիվ գործեր, բայց համակարգային, այսինքն ցավոտ փոփոխությունների գնալ, կադրային ցավոտ փոփոխություններ չի արվել, որովհետեւ դե այս մեկին հանենք, այս մեկը կնեղանա, այն մեկին հանենք, այն մեկը կնեղանա։ Դե հիմա տեսնենք ով կնեղանա։ Կամ սևեր սպիտակներ, որ ասվեց, հիմա սև եք, թե սպիտակ եք, դա էլ պետք է ինքը բանանի, որովհետեւ երբ որ սևերի եւ սպիտակների, ես էլ չեմ սիրում այդ թեզը, բայց պետք է դրա վրա կառուցեմ խոսքս։ Սևերի եւ սպիտակների ճակատամարտը սկսվեց, ինքը չքլնդեղ, բայց ինքը այդ թեզը դրեց։ Իսկանը Ժողովուրդ ջան, ես կոչ եմ անում ձեզ քվեարկել Հրաչյա Սարգսյանի օգտին, արդյունքները պարզ կլինի, քվեարկության կարգի մասին հաշվիչ հանձնաժողովը կտեղեկացնի։ Շնորհակալություն։